Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Վեցարգո պարոն վարչապետ, հաշվետվության համար շնորհակալություն, որովհետև այն կարևորագույն շեշտադրումները, որ կար հաշվետվության մեջ, իսկապես հանրությանը շատ հետաքրքրում էր և վերլուծության առանձին դրվագներ ունի։ Այս իմաստով կցանկանայի, որ ձեզ հարցնել հետևյալ հարցը, ձեզ ուղղել հետևյալ հարցը. Ո՞րն եք համարում 2021-2026 թվականի մեր կառավարության երեք ամենամեծ ձեռքբերումները և ո՞րն եք համարում, որ դեռ չենք հասցրել իրականացնել, ունենալով մեր ծրագրում դրա իրականացումը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, հարցի համար։ Ամենակարևոր ձեռքբերումը համարում եմ բնականաբար խաղաղությունը, երկրորդը առողջության ապահովագրության համակարգը և սրանից բխող նաև սոցիալական հատվածում մեր մյուս ձեռքբերումները, որոնց մասին նշեցի երեկ, սկսած կենսաթոշակների շարունակական բարձրացմամբ և ետվճարի համակարգը, երրորդը, հաջորդը, երրորդ և մինչև յուրաքանչյուր հաջորդ երեխայի աջակցության ծրագիրը, մինչև 2 տարեկան երեխաների խնամքի ծրագիրը, որը բոլոր մայրերին տրվում է երեխաների մինչև 2 տարեկանը լրանալը։ Եվ երրորդի համար ո՞ր մեկը, ասեմ, գոնե մի 4-5 ասեիք։ Եվ պետական համակարգում իրականացված փոփոխությունները, մասնավորապես ատեստավորում, բանակում տեղի ունեցած բարեփոխումները համարում եմ ռազմավարական նշանակության հաջողություն և ճիշտն ասած շատ մեծ հաջողություններ եմ համարում կատարողականի գնահատման հիման վրա վարձատրության նոր համակարգի ներդրումը պիլոտային, որը մենք հույս ունենք, որ հաջորդիվ աշնանը կամ գարնանը արդեն օրենսդրական կարգավորումներով կարձանագրենք։ Ընդ որում ես ուզում եմ իմ համոզմունքը հայտնել, որ այս բոլոր հաջողությունները իրենք շրջանաձև են և մեկը մյուսին ոչ թե պայմանավորվում են, այլ մեկը մյուսի համար խթան են դարձել և այս արձանագրումը շատ կարևոր է։ Համեցեք, պարոն Բագրատյան, արձակում։ Շնորհակալություն պատասխանի համար, պարոն վարչապետ։ Եվ մի կարևոր հարց, որը իսկապես ես ինքս շատ եմ մտածել այդ մասին, որ համակարգերն են, որ մեր իշխանության ժամանակահատվածում մեր բարեփոխումները այլևս դարձրել են անշրջելի։ Այսինքն անկախ քաղաքական իշխանությունից այդ համակարգերը կայացել են այնպես, որ մեր պետականության համար միշտ ծառայելու են, այնքան իհարկե փոփոխություններ միշտ լինելու են, բայց այս պահին այլևս փոփոխությունները բերել են անշրջելի իրավիճակի, որ ոլորտներ Ես կարծում եմ, մասնավորապես կրթության ոլորտում ենք մենք այդպիսի փոփոխություններ անել, բանակի ոլորտում ենք մենք այդպիսի փոփոխություններ անել և նաև շինարարության ոլորտում ենք մենք այդպիսի փոփոխություններ արել, որովհետև ստանդարտները պետական բյուջեի եկամուտների հավաքագրման ոլորտում ենք մենք արել փոփոխություններ, բայց որ լավ շրջողը լինի, միշտ էլ կարելի է շրջել։ Այսինքն տենց ըստ էության տենց բան չկա, որ նա ցանկացած կառուցած բան 5 րոպեում կարելի է քարուքանդ անել։ Բայց ես բաց թողեցի, թե ինչն է, որ մենք մեծ հաջողություններ չունենք և որի վրա պետք է կենտրոնանալ։ Երկու բան կնշեմ՝ ջրային ոլորտը և արդարադատության ոլորտը, որտեղ երկու տեղերում է մենք մեծ պրոբլեմներ ունենք և այդ պրոբլեմները կուտակված են, այդ պրոբլեմը չեն լուծվում։ Ես գիտեք ինչ, անկեղծ ասած, կարծում եմ, որ դատական համակարգի պրոբլեմների մի զգալի մասը հնարավոր չի լինելու իրականացնել առանց նոր սահմանադրության ընդունման, որովհետև այդ իներցիայով տեղապտույտի վիճակը անընդհատ շարունակվելու է և սահմանադրական կարգավորումներ են պետք, որպեսզի այդ շատ, այսպես ասած, արհեստական պատյանները մենք կարողանանք մի կողմ դնել և առերեսվել դատական համակարգում առկա իրավիճակին։